Առաջին կորձս եղավ Երխուշտան։ Ինչ էիր զգում բեմում։ 1000 հոգի գուքա չիկա։ Համարձակությունը երբ եկավ ստեղծել մի բան, որը չգիտեիք դեռ ինչ արձագանք կունենա։ Ուրեմն ես պետք է նոր բան մտածեմ, որ ես կսիրեմ, հբարդությամբ ընեմ, դժվար է եւ հայկական է ամենակարևորը։ Երխուշտան դարձել է Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի հիմնը։ Ժողովրդի այդ բորալու ցայնը Գործերը ներկայացնում են իբրև թուրքական երաժշտություն։ 8000 թիդում ունի։ Առաջին մրցանակն է ստանում, ներկա են եւ Սերժ Թանկյանը եւ Շարլ Ազնավուրը։ Սերժ Թանկյանի հետ շատ զրուցած եմ։ Կա մի բան, կուզեք ասել մարդկանց, ոչ թե երաժշտությամբ, այլ հենց ձեր խոսքով։ Ողջույն։ Ես ընթերցում եմ ձեր բոլոր ոգևորիչ նամակներն ու մեկնաբանությունները ու սրտան շնորհակալություն եմ հայտնում։ Մեզ կարող եք աջակցել երկու տարբերակով։ Անվճար բաժանորդագրվելով YouTube-յան մեր ալիքին, սեղմելով զանգակի կոճակը եւ հավանելով այն տեսանյութերը, որոնք դիտել եք եւ իրապես հավանել եք։ Եվ վճարովի տարբերակով միանալով ամսական բաժանորդագրությամբ Re-Armenia հարթակի մեր նախագծին ցանկացած գումարի չափով։ Ի դեպ, մենք պատրաստել ենք կադրից դուրս հատվածներ բոլոր այն մարդկանց, որոնք կմիանան Re-Armenia-ի մեր նախագծին։ Նշածս բոլոր հղումները կարող եք գտնել այս էպիզոդի նկարագրություն բաժնում։ Ի դեպ, մեզ կարող եք դիտել նաև արդեն Spotify-ում եւ Apple Podcast-ում։ Շնորհակալություն։ Այսօր իմ հյուրը երաժշտական պրոդյուսեր Սերուժ Բախտասարյանն է։ Սերուժ ջան, ողջույն։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շատ լավ եմ, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ, հատկապես որ այսօր ձեզ հետ ենք նկարահանում նոր էպիզոդը podcast-ի, իսկապես շատ սպասված էր մեր հանդիպումը, հատկապես վերջին շրջանի ձեր սիմֆոնիկ ֆոլկից հետո, որ մեծ աղմուկ բարձրացրեց ու բացահայտեցինք եւս մեկ տաղանդավոր հայ մարդու։ Դրան իհարկե կգանք, սկսենք մեր ավանդական հարցով։ Ինչ եք անում սովորաբար առավոտյան 10:30-ին եւ որտեղ եք լինում։ Առավոտյան որ արդյունքում ամենակարևոր բանը իմ համար սուրճ խմելն է։ Բայց ես սիրում եմ ավելի օրվա fresh սուրճը, այսինքն նոր աղացած եւ այդ հոդը եւ ինձ լրիվ այդ բահը շատ կարեւոր է։ Հատուկ արարողակարգ ունեք սուրճ խմելու։ Մի փոքր կպատմեք, տեղում աղում եք, այդպես հա։ Այո, իմ ամենանախնդրած սուրճս էթիոպիական սուրճն է, ուրեմն հադիգավոր եւ ամեն առավոտ կաղամ այդ սուրճը եւ այդ հոդերը որ գփուրե օրվա մեջ սուպան brewing որ գսեն անգլերենով շատ հաճելի է, շատ sense լավ առավոտ մգսկսինք։ Շատ լավ։ Իսկ երեկոյան 10:30-ին ինչ եք անում եւ որտեղ եք լինում։ Երեկոյան ընդհանրապես տանն եմ, ես ասեմ որ երաժշտության կողքից նաեւ կսպառվեմ կայքեջներու պատրաստությամբ, website designer, developer եւ ընդհանրապես երեկոյան ուշ գիշերները մանավանդ պետք է նստիմ եւ կորձերս դասավորեմ, որովհետեւ օրվա մեջ շատ տարված վիճակի մեջ կլինեմ, այնքան որ զանգեր, հեռախոսային զանգեր կամ քիչ մը social media-ով կդարվիմ, քիչ մը տարբեր բաներով եւ այդ քիշերները որ ավելի ազատ հանդարտ այլ մեկը չի խանգարեցի ավելի կգետրոնամ կամ ստեղծագործության, այսինքն կամ երաժշտական ստեղծագործության կամ իմ կորձերս որ հանգիստ հանդարտ peaceful։ Շատ լավ։ Գանք երևի Լիբանանից, դուք Լիբանանը հայ եք, մեծացել եք այնտեղ երաժշտական ընտանիքում, մի փոքր կպատմեք այդ տարիների մասին։ Այո, ես ծնած եմ եւ գրեթե երկար տարիներ ապրած եմ Լիբանան Բեյրութ։ Գուկամ երաժշտական ընտանիք է, հայրս երաժիշտ, մայրս, քույրս, եղբայրս բոլոր տնեցիները կսպառվին երաժշտությամբ եւ այսինքն փոքր տարիքից այդ մտնոլորտի մեջ որ մեծած եմ այդ
այդ ուղղությունը երևի ուզած եմ ես ալ իմ գարկից շարունակել իմ ոճովս նաև Լիբանանի մեջ իմ այդ դարիներու ասենք շահվիլը լիբանանահայության այդ ժողովրդին շատ օգնած ինձ որովհետև մենք հոն ունենք շատ հզոր քաղուտ որ 100% կխոսենք հայերեն այսինքն երբ որ մենք հայերով կհավաքվենք անշուշտ եթե արաբ լիբանանցի մեկը չի գա մեր խումբին մեջ իբր հարկանք մենք խոսենք հայերեն որ ցավոք հիմա բավական ուրիշ այլ երկրներում ասենք ամերիկա, ֆրանսա, Եվրոպա շատ մի երկրներ ցավոք այդ բանը չի գա որ հավաքվին կխոսին իրենց երկրի լեզուն ուրեմն այդ հայկական մթնոլորտը մենք հոն ունենք եկեղեցիներ, ակումբներ, դպրոցներ, այսինքն այդ միջավայրը ինձ օգնած է որ ես ավելի հայկական մթնոլորտի մեջ մեծնամ եւ սիրեմ հայերեն երգը երաժշտությունը եւ գամած իմ մեջ զարգացնել այդ հայրենիքի հանդեպ բանը սերը գարոդը 15-20 տարի առաջ ես կսպաղվեի էլեկտրոնային երաժշտությամբ էլեկտրոնային բայց հայկական միշտ եղած է հայկական եւ առաջին կորձս եղած էր Կոմիդասի գրունգը որ Արարած ֆիլմի սաունդթրաքեն ներշնչված էի որովհետև այդ ֆիլմի բացման երաժշտությունը գրունգն է ես արդեն ծանոթ էի երգին բայց այդ դուդուկի սոլո որ առանցին դուդուկը կսկսի ֆիլմը շատ տպավորիչ էր եւ օրը մտածեցի որ ես կրնամ այդ երաժշտությունը երևի ներկայացնել նոր ցևով էլեկտրոնիկ ցևով եւ այդ առաջին կորձս եղավ որ փորձեցի ավելի երդասարտության ուղղել այդ կորձը եւ բավական այդ ժամանակ 2005 թվականին էր մոտավորապես գիշեմ որ բավական մեծ լավ ընդունելություն ունեցավ կորձը որովհետեւ դուդուկով այդ էլեկտրոնիկ բանը շատ չի կարողանալ կամ քրեթե չի գար նորություն էր մանավանդ ոչ հայերին համար արաբ լիբանանցի արաբներուն համար որ իրենք նույնիսկ անկենում է չէին լսած ինչ է դուդուկը զարմացած հիացած գունգընտրեին եւ կարծենային ինչ է ով է ինչ է եւ այդ ժամանակ սոցիալ մեդիան ավելի թեթև էր հիմակվա չափ ընդհանրացած չէր երկերը կդարածվեր հեռախոսներով իրարու բլութութով կղրկեին եւ շատ կբադայր որ տարբեր միջավայրներում մեջ գտնվին եւ ցույց տան հեռախոսը նայում ենք քու երկը կունեցենք գրունգը բավական օգնեց այդ ընթացքը որ ես հասկանամ որ ուրեմն մենք ունենք հետաքրքրություն հայկական երաժշտություններու հանդեպ բայց պետք է դարբեր սևերով ներկայացնել որովհետեւ մենք կրծածնի շապ լայն հանդիսադես կամ ունգընթիր ունենանք անշուշտ հարկելով երկի իմաստը չգործնցնելով հիմա գիտեմ որ էլեկտրոնիկը քիչ մը գնա հարցական տվիլ բայց այսինքն անանք կորցմներ որ չեմ քիչ մը բահած էի այդ հարկած էի կորձը բայց այդ էլեկտրոնիկ ցայները գար մեջը ընդհանուր առաջին հանգրվանը կարծեմ այս էր իմ երաժշտական ճանապարհիս իսկ այ նշեցիք որ էլեկտրոնային երաժշտությունն ամեն դեպքում ոչ միանշանակ էր ընկալվում հատկապես ազգային ֆոլկլորի այսպես մեր ազգային երգերի հետ այդ համարձակությունը երբ եկավ ոնց եկավ որ դուք որոշեցիք իրար հետ համադրել ու ստեղծել մի բան որը չգիտեիք դեռ ինչ արձագանք կունենա ու արդյոք կլինի այն ինչ որ է հիմա այդ ժամանակ իմ ամենամեծ ասենք ներշնչումներս Լիբանան շատ հզոր բան կար այդ ժամանակ Թրսից International համաշխարհային մեծ անուններ DJ-ներ գուքային եւ ելույթ կունենային Բեյրութի մեջ շատ մեծ մասշտաբի ելույթներ եւ այս
կորձը գարձեմ գբարդիմ DJ Tiesto-ն, որ հիմա ամենաաշխարհ հրճակներից է եւ գիշեմ որ օրը իր ելույթին է եւ Adagio for Strings երգը ինքը վերամշակած է remix-ած է այսինքն եւ առաջին անգամ հնչեց այդ ելույթի ընթացքին եւ շատ լավ գիշեմ որ բոլորը ասենք շատ դպավորված էին այդ երգով որովհետեւ առաջին անգամներ չէինք լսած լրիվ դարբեր ոճմներ կարծես ինքը նոր ոճմը ստեղծած էր ցայներ բաներ ասենք շատ հզոր կորսմներ Մինչև մա գհամարվի այդ աշխարհի classic trance ոճի մեջ է ինքը էլեկտրոնային այդ top բաներն է եղանակներն է ուրեմն այդ կորձը որ լսեցի եւ օրմնալ Արարատի ֆիլմը որ դիտեցի այսպես կապը ստեղծվեց միտքիս մեջ որ ես կրնամ այդ ոճով ներշնչված մեր հայկական ֆոլքը վերամշակել ներկայացնել նպատակը բարձավես տարածել ավելի լայն ինչպես որ էսի թե հայերուն թեալ ոչ հայերուն Իսկ ինչու էր հայկականությունն այդքան շատ ամրացած քեզ մոտ շատ հաճախ մենք հակառակ պատկերն ենք ցավոք ունենում երբ մարդիկ սփյուռքի տարբեր հայեր այսպես օտարացվում ձուլվում են անգամ չեն կարողանում ինչպես ինքդ նշեցիր խոսել հայերեն եւ այլն այ քեզ մոտ շատ հատուկ այսպես մի առանձին տեղում կարծես լինի հայկականությունը ու գործերի մեջ ինչ էլ անես իր հետ կապը կա որտեղից ինչն էր պատճառը հա որ դա այդպես ամրացած արմատացած կար Առաջինը գուկա ընտանիքեն երբ որ ընտանիքին մեջ այդ հայկական բահբանության մթնոլորտը կա հայ երգը գլսվի գհնչե տունի մեջ հայերեն գխոսի ծնողքը կարծեմ ադի առաջին ամենակարևոր գեդն է եթե դան մեջ արդեն հայերեն չի խոսիս այլ կրեթե շատ դժվար է որ թուն սիրահոժար հայերեն սորվիս գիտես հիմա այնքան որ ամեն մարդ սպառված է 1001 բանով բստիկ տարիքեն եթե չի սորվեցար քիչմա շատ դժվար գլավակային Անշուշտ նաև դբրոցը կարևոր է հաջախազեմ հայկական դբրոց քաղուտը շատ կարևոր է ինչպես որ գսեի Լիբանանը շատ հզոր հայկական քաղուտ ունի միշտ հայկական դարբեր միջոցառումներ դեղի կունենա մանավանդ տարիներ առաջ ավելի հզոր էր ասկը որտեվ քաղուտը ներողություն որտեվ հիմա վերջերս աս պատերազմները եւ 1001 Լիբանանի խնդիրները մղեցին որ ժողովուրդը քաղթե շփախտապար թիվը նվազած է բայց թեր գա այդ հզոր զգացումը գարոդը գա միջև հիմա միշտ ամեն ցերնակները կհիշվի կնշվի իր լայն մեծ շոկերով կարծեմ այս բոլոր գեդերը եթե միացնենք Անշուշտ մեջեսալ ուկա կան ուրիշներ որ նույն միջավայրին մեջ մեծած են իրենց ընտանիքները հայերեն խոսին գլսեն ամեն ինչ բայց կրնալ ատքան հայ չեն ասկարին կամ գսկան բայց ոչ մի բան չեն ներհայության համար իրենց հայրենիքին համար կարծեմ քիչ մնալ անցնական փապակը մեկը պիտի ունենա սերը պիտի ունենա իր մեջ որբեսի այդ նվիրական կորզը անե հայրենիքի համար Շատ լավ գիտես զուգահեռ քո խոսքին մտածում եմ ինչ գեղեցիկ է արևմտահայերենը ու ինձ համար մի տեսակ բացված գիրք ոնց որ լինի ժամանակին երբ համալսարանում արևմտահայ հեղինակներ էինք ընթերցում ինձ համար բովանդակությունն է այսպես մի քիչ ստվերային էր լինում որովհետև այնքան քաղցր ու գեղեցիկ էր այդ կառույցը որ անverջ կարելի էր լսել ու հիմա ինձ բռնացրի այն մտքի վրա որ քո խոսքին զուգահեռ շատ հետաքրքիր նոր բառեր ու ձևակերպումներ եմ գտնում որ ուզում եմ անպայման պահել ու ունենալ օրինակ գաղութը հայ համայնքի փոխարեն չգիտեմ սիրահոժարը ուզում եմ ասել շատ գեղեցիկ է ու շատ հաճելի է որ պահել ես անգամ Հայաստան վերադառնալուց հետո չես անցել արևելահայերենի պահում ես արևմտահայերենը Ասացիր որ ծնողներդ երաժիշտներ են ինչ երաժշտությամբ են զբաղվել եւ իրենցից ինչ է քեզ այսօր հասել ու տեղ ունի քո երաժշտության մեջ հայրս Սետո Բաղդասարյան ցայնակրության
ստուդիո ունի, որ տարբեր երաժիշտներու հետ տարիներ համագործակցած է եւ նաեւ live կենտանի երաժշտություններու գմասնակցի իբր keyboardist եւ նաեւ երգահան է երգերու հեղինակ է ինչպես օրինակ Ներսի Գսպիրյանը երգ ունի Ղարաբաղ այդ երգի բարերը եւ երաժշտությունը կպատկանի իրեն օրինակի համար մայրս երգ է եղբայրս ալ տարբեր երաժշտական կորձերով կսպավի գիտարիստ է նաև ցայնակրություն ունի քույրս ալ նաև երգ է սոաս բոլոր մտնոլորտը անհնար էր որ մեկը մյուսին ուժ գուտագործեմ որովհետեւ ամեն մեկը իր ջանաբարը ունենա եւ իր ոճով ներկայացնե իր սիրած կորձը բայց բոլորին մեջ ասենք հիմնական բանը հայկական երաժշտությունն է բոլորի համար իրականության մեջ 2020-ի Բեյրութի բայթումը դեղափոխվելը քիչ ավելի մղեց ինձի եւ շատ ուրիշ դիպանանահայերու որովհետեւ քակատնագետ մներ այդ բայթումը որ եղավ որ արդեն մենք տարիները շատ մեծ խնդիրներու մեջ էինք Լիբանանի մեջ բայց այդ բայթումը այսպես կարծես անդեսված ժողովուրդ մնենք եւ ամեն ինչ կրնա բադահիլ որը մեկ վարգյան եւ մեկուն կյանքը կրնա խլել մյուսին լրիվ վիրավորել որ այդ տարիներով եւ այդպես ալ վիրավոր վիճակի մեջ մնա եւ շատ ընկերներ ունիմ այդպիսի վիճակի մեջ որ վիրավորվեցան հասկացանք որ մենք պետք է ալևս այս երգերեն ճշմարտաբար գրնալալ ժամանակավոր կամ երկար ժամկետ դուրս կանք երգերեն շատ կորսված վիճակն էր բոլորի համար բայց մենք արդեն դարիներու ընթացքին ունեինք այդ խաղապարը Հայաստան դեղափոխվելու այսինքն եւ այդ գեդը միան բարձավես ավելի արակացուց որ շուտ կանք ուրեմն 2020-ի օգոստոսի կամ սեպտեմբերի 10 երկարზე մոտավոր եկանք եւ սկսեց մյուս պատերազմը հա ադիվիդեսեի որ արդեն հազիվ եկանք 1 ամիս չդեվեց կամ 2 շաբաթ ճիշտ թվականը չեմ հիշել բայց արդեն լուրերը դարածվեցավ որ պատերազմ կրնալ սկսի եւ այլն սկիզբը շատ գիտես լուրերու միշտ չես կրնալ հավատալ բայց ճշմարտաբար որ մնալ իրականություն եղավ այդ լուրը դժվար էր որովհետեւ մենք արդեն ինչպես որ ասի շատ երկար դժվար ժամանակեր անցած էինք հոգեգան արդեն հոգնած էինք վրանալ այդ պատերազմը շատ ահավոր բան էր այսինքն բայց ինչ ունենք ուրեմն այդ տարիները այդ ամիսները բավական ծանր անցուցինք հետո կամաց պատերազմը որ ավարտեց իդ կյանքը կամաց ինքզինքը պիտի գտնե եւ վարժվեցանք so մոտավորապես այսպես էր Կանք մի փոքր քո երաժշտական գործունեությանը գիտեմ որ ոգեշնչվել ես Հանս Զիմերի կատարումներից այ հատկապես որ կատարումներն են այդպես խորապես ազդեցություն ունեցել քո գործունեության վրա Գարզեմ ամենահզոր գործերից մեկը time-ն է որ տարօրինակ բան մգա մեջը ինքը ինչը տարօրինակ այսինքն լավ ցևով այսինքն տարօրինակ ինքը գրգնվող եղանակ մնե եթե նշмарեք շատ բարձ շատ բարձ մեղեթի մնե որ չգիտեմ քանի անգամ կգրգնվի բայց ամեն մեկ գրգնվելուն մեկ բան մգավելնա կամ կփոխվի բայց քրեթե նույնն է հոն ես հասկացա որ այդ գրգնությունը մարդու համար կրնա հետաքրքրական լինել
բայց կարևորը ճիշտ ձևով ներկայացվի նույն բանը կգրկնվի որ այո բայց ամեն անգամ փամը գավելնագոր եւ at վերջին ամենադեղ ամենավարտը երկին շատ հզոր վերգել է եւ հետո եդ այսպես կհանդարտի շատ հետաքրքրան կորս մնե շատ կորձեր կան որ ես կնալ 20 հատ կրնամ հիմա նշել բայց այդ մեկը կարծեմ իմ ամենա նախընտրածս կլինի շատ առանց մտածելու այսինքն ու հետո թայմի հետաքրքիր ֆենոմենալ մասը որն է որ ինքը թվում է հանգիստ է բայց քո ներսում փոթորիկ է առաջացնում ու ձեր ասած այդ կրկնությունների մեջ այդ պտույտը ձնագնդիկի նման այսպես մեծանում է պայթում է ու հետո հանդարտ ընկնում դժվար բացատրելը ու իդեպ հիշեցի, որ Քրիստոֆեր Նոլանի սիրելի գործիքավորողներից է, հա, Վանե Հանս Զիմմերը եւ իր ֆիլմերի սաունդթրեքերի գրեթե մեծ մասը ինքն է երաժշտություն գրել ու Interstellar-ի համար, երբ որոշում է Հանս Զիմմերին հերթական երաժշտության այսպես պատվերը տալ, ոչ մի բան չի ասում տիեզերքի մասին, գիտաֆանտաստիկայի մասին, աշխարհը փրկելու այս ֆիլմի ամբողջ գաղափարախոսության, ընդամենը մեկ էջանոց բան է իրեն ուղարկում ու ասում է տղամարդը տնից դուրս է եկել, տանը թողնելով իր աղջկան։ Ու ամբողջ այդ Interstellar-ի այդ հզոր գործիքավորումը կառուցվում է այդ մի մտքի շուրջ։ Այնց հետաքրքիր է քո ստեղծած արդեն նաև գանք սիմֆոնիկ ֆոլկին այդ գործիքավորման մշակման մեջ որն է այդ փոքրիկ հոր աղջկան թողնելու պատմությունը, որից այդպես պայթյունային մեծ արձագանք է ունենում եւ հազարավոր հայեր մարդիկ այդ երաժշտությունից ոգևորվում են։ Կարծեմ իմ համար Մուսալերի հերոսամարտն էր կակատնագետը իմ այս բոլոր ստեղծագործության եւ ներշնչման գետը քիչ մնալ Սասունը իհարկե բայց Մուսալերի այդ պատմությունները որ կարտացած եմ եւ այդ իրենց 40 օրվա այդ բանը որ կա պատմությունը ինչպես իրենք հաղթահարեցին մնացին կամք ունեին եւ այդ հզորությունը կարծեմ շատ մեծ թեր խաղացած է իմ վրաս որովհետեւ լսելով իրենց բարեղանակները երաժշտությունները ես կրծած եմ երևակայել ապրիլ այդ օրերու այդ պատմությունները կարծես ես հոն եմ եւ կարծեմ այդ ծավով կարողացա ես իմ ծավովս վերամշակել ներկայացնել Heroes of Musadagh կորձը որ նվիրված է Մուսալերի հերոսներին իսկապես շատ ազդեցիկ գործ է շատ հավանել եմ բայց ամենատպավորիչն էսպես ինձ համար Յարխուշտան է ու ուզում եմ մի փոքր հենց դրա մասին էլ խոսենք այդ միտքը ոնց առաջացավ ոնց կարողացաք այդ համադրությունը գտնել հենց Յարխուշտայի հիմնական ռիթմի եւ այս էլեկտրոնային համադրության ուրեմն ես քիչ առաջ որ գսեի էլեկտրոնային կորձերով զբաղվեի երաժշտություններով այսինքն հետո բահը քիչ մգանք արի բավական երկար կրնալ 40-50 հատ երկեր ունեի արդեն էլեկտրոնային ոճի մեջ հետո այդ քիչ մասանք break մարի եւ սկսա ունգընտրել ավելի orchestral կորձեր սիմֆոնիկ կորձեր ֆիլմի կամ խաղերու երաժշտություններ ասանք մի 2 տարի կրնալ անընդհատ միանալոնք ունգընտրեի եւ հոն հասկացա որ ես այդ ուղղությունը ավելի կսիրեմ ինչն էր տարբերությունը մի փոքր դրան անել կանդրադառնանք սիմֆոնիկ երաժշտության խաղերի երաժշտության ու ինչ այդ ձեր լսածի խաղերու երաժշտությունը եւ ֆիլմի շատ նման է բարձրապես խաղի երաժշտության մեջ ավելի պետք է հարմարիլ խաղին այսինքն բիդի քեզ բացատրվի որ ինչ խաղ է ինչ թեմա է ինչ տեսակ է քանի րոպե պետք է քիչ ավելի սահմանափակ է կարելի է սել քան թե ֆիլմի երաժշտությունը ժանրի իմաստով ավելի սահմանափակ է բայց ինչ է հետաքրքրական էր որ
այդ երաժշտությունները, որ ես կընտրեի խաղի երաժշտությունները, իրենք սիմֆոնիկ նվագված ոճով էին, cover-ի նման։ Ուրեմն հոնալ շատ բան ես սորվեցա, որ այս ասենք original-ը լսած էի եւ հետո լսելով orchestral version-ը, այդ symphonic version-ը, հասկացա, որ մենք որևէ մի կորս կրնանք լավ ցևով մշակել եւ այդ epic որը կոչեն, այդպիսի ոճով ալ ներկայացնել։ Սա այդ մեկը շատ կարևոր հանգրվան մներ իմ համար, նաեւ այդ ֆիլմի երաժշտությունները լսելով Hans Zimmer կամ John Williams կամ շատ տարբեր անձնավորություններու, արտիստներու, հետո ալ բացահայտեցի Thomas Bergerson անունով շատ տաղանդավոր երաժիշտը, իր անունը շատ ճանաչված չէ, բայց ինքը նաև խումբի մաս կգործներ, անունը Two Steps from Hell։ Իրենք կնամասել իրենց երաժշտությունները շատ մեծ ֆիլմերու մեջ օգտագործված է, բայց իրենց անունը շատ բան չէր, շատ հայտնի չէ։ Հա, Hans Zimmer-ի նման երևի այդքան լավ մարքեթինգ չեն արած իրենք, որովհետեւ իրենց անունը լավ դարածվի, նույնիսկ social media չունեին նոր վերջին մի քանի տարին, որ ունեցան բացահայտեցի եւ սիրարվեցա իր կորձերուն։ Եվ այդ արտիստն է ավելի գրնամսել, որ շատ բան սորվեցա իր մե, այնքան որ շատ ունգընտրեցի իր կորձերը, ամեն մեկ սեկոնդը արդեն կոչքի դեի, հա, շատ մեծ բան էի, ֆան էի իրեն, սոաս բոլոր բաները, որ կորձերը լսեցի, ես իմ մեջ մշակեցի ավելի զարգացուցի այդ symphonic orchestral նվագները, որ հասկանամ ինչպես կկատարվի, որև ես այդ բանը չունիմ, այդ background-ը չունեի, լրիվ տարբեր աշխարհներ իմ համար։ Այս բոլորը մեկ բավական նոր բան սորվեցա եւ առաջին անգամ օրը մտածեցի, որ օքեյ, ես հիմա էլեկտրոնիկը երի հիմա նոր բան ուզեմ, ավելի դժվար, ավելի challenging, ավելի բանը որ չի գա, որև բահ մի եղավ ամեմարդ էլեկտրոնիկ, ամեմարդելով շատ դուդուգի ցայնը, այլևս ամեն էլեկտրոնիկ կորձերու մեջ սկսավ օգտագործվել եւ քիչ մի ինձի համար այլևս բան եղավ, ցանցածուցիչ եղավ, որ հայկական կորձը որ բիտ ներկայացնեմ գրեթե զորնա դուդուկ այդ folk երաժշտությունները, բայց արդեն ամեն դեղ տարածված է։ Ուրեմն ես պետք է նոր բան մտածեմ, բանը որ ես կսիրեմ, հբարդությամբ ընեմ եւ դժվար է եւ չգա։ So եւ հայկական է ամենակարևորը։ Այս բոլորը մեկ եթե իրարու խառնենք կստանանք այդ ինչ որ ես սկսա։ Առաջին կորձս եղավ Երխուշտան, գերեւի ամենասիրվածներն սիրվածնի կամ սիրվածներն է։ Բավական երկար դեպս կրնալ 6 ամիս 7 ամիս, եթե ոչ ավելի, վրան աշխատած եմ այդ երկին, որը միշտ կող չէի, ինչ որ ունեի, կլսեի, պակաս բան մգա, կարծեմ ասում եք ամեն երաժիշտի խնդիրն է։ Երբեք կող չենք մեր կորսերեն, բայց բավական երկար աշխատանքի վերջ այլ դեղ մահասա, որ ես ուրախ եմ եւ պատրաստ եմ թողարկելու այդ երկը երաժշտությունը եւ գարդես նոր սկիզբ մներ իմ համար, իմ կյանքիս համար լրիվ նոր ուղղություն մներ, որովհետեւ երբ որ այդ կորձը ներկայացի ժողովրդին, կոնե իմ ընկերներուս եւ այլն, ասենք շոկ վիճակ մի եղավ, որ մարդիկ չէին ակնկալել այդ ոճի երաժշտություն ինձ մե, որը վարժված էին իբր էլեկտրոնիկ DJ եւ այլն, մեկ անգամեն ուրիշ բանը մեջտեղ եկավ, մարդիկ որ դարիները գտնալար չենք խոսած իրարու հետ կամ ամիսները կամ տարբեր պատճառներով, սկսան քրել ինձ որ այսինչ հզոր կորձ է, շատ բավականին տարածվեցավ եւ թրագան էր արդյունքը, այսինքն ոչ մեկ ժխտական բան չստացա,
հետո հասկացա, որ չէ, ուրեմն ես ճիշտ ճանապարհին վրան եմ եւ այսպես պետք է շարունակեմ։ Այդ մեկը առաջին կորզը եղավ։ Երկրորդը արդեն Մուսալերի Չալմը թանգը կամ հերոսամարտի նվիրված Heroes of Musa-դաղն էր։ Այդ մեկն արդեն 2 ամիս վերջ թողարկեցի, հոնալ ուրիշ տարբեր մթնոլորտն ստեղծվեցավ, ապրիլ 23-ին էր գարձեմ ցեղասպանության նվիրված այդպիսի կորզը էր, այսինքն հոն հասկացա, որ ուրեմն չէ 100% ես ճիշտ բանի վրա եմ, ճիշտ կորզի վրա եմ եւ պետք է շարունակեմ։ Կամաց շարունակվեցավ մինչեւ արդեն 10 երկը անցա, 10-ն եղավ, 15, 16 եւ պատրաստ ծրագիր եղավ, որ կգնանք համերգի ներկայացնել։ Շատ լավ։ Երկու օրից քանի որ հենց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրն է, իմ հարցն էր լինելու, որին մասամբ արդեն պատասխանեցիր, ինչ ասելիք ունեն քո մշակումները այս մասին, ցեղասպանության զոհերի հիշատակին։ Մեկի մասին խոսեցիր, եթե կան այլ կատարումներ, որոնցով ինչ որ ասելիք ես փոխանցում, կարող ես դրանց եւս անդրադառնալ։ Եթե ցեղասպանության հիշատակին ես գրեթե ամեն տարի կորս մգնեի, եթե ամեն չէ, բայց կոնե 2 տարին անգամ անպայման կորս մգնվիրեի ցեղասպանության հիշատակին։ Բավական շատ են կորձերը նվիրված, միշտ կա այդ բանը, այսինքն իմ մեջս, որ միշտ մենք տալիք ունենք, նվիրելիք ունենք, հարկանք եւ պետք է միշտ հիշենք։ Ամեն մեկը դարբեր ցևով գրնա արտահայտվել կամ հիշել, իմ ցևսալ գրնալալ այդ երաշտական միջոցով նվիրումը անելներ։ Իսկ ինչ որ արձագանքներ, մտքեր մարդկանցից ստացել ես երաժշտությունը լսելուց հետո, որ իրենց մեջ առաջացել է, ինչպես քո դեպքում տարբեր էսպես բաների, հա, լսելու, ուսումնասիրելու արդյունքում է այս միտքը եղել, կան պատմություններ, որ քո երաժշտության հետևանքով առաջացել են այլ մարդկանց մոտ։ Շատ նամակներ ստացած եմ, որ իմ երաժշտության պատճառով տարբեր բաներ պատահած է, ոգևորված են, ներշնչված են, այդպիսի շատ նամակներ ստացած եմ, որը շատ միշտ ուրախությամբ կգարտամ այդ նամակները եւ ինձ կմղեն, որ ավելի կորձս շարունակեմ, բայց նաև նամակներ ստացած եմ, որ մանավանդ առաջին վերջին Symphonic Folk երկու համերգներուն պատճառով, այսինքն նամակներ ստացած եմ, որ մենք դարիները այս պատերազմներու պատճառով մենք թատրած էինք հայ ըսկալե եւ համերգի ներկա գտնված են եւ կարծես վերածնունդ ունեցած են իրենք սպիրկա հայեր, Հայաստանի հայեր, Արցախի հայեր, բոլոր տեսակի մարդոսմեն նամակ ստացած եմ այդ ուղղությամբ, որ իմ համար կարծեմ կակատնագետ ուրախությունն է այդ մեկը, այդպիսի ուրախ զանր եւ տարբեր ցևով ներկայացված նամակներ։ Ինձ համար ամենատպավորիչը մեր արցախյան պատերազմի մասնակիցներից մեկի Սեյրանի այսպես բաններ նամակը կամ հրապարակումն ուղղված քեզ, որ ինքը հաշմանդամություն ունի հիմա ու ասում էր ուզում էի սայլակից վեր կենալ ու ապարել այդ զգացողությունը կար։ Երևի գանք առաջին համերգին ու ուզում եմ իմանալ ինչ էիր զգում բեմում կանգնած լինելով, երբ 2000-ից ավել մարդ լսում էր, վայելում էր, ապրում էր, հուզվում էր եւ ոգեշնչվում էր քո մշակմամբ երաժշտությունից։ Գտնամ ասել, որ առաջին համերգը, եթե ինքը դեվեց 1.5-2 ժամ, կարծես 5 վայրկյան, 5 րոպե համերգ մներ, այդքան որ շատ արագ անցավ զգացումները շատ հարցուցան ինձ ասացում, բայց դժվար է բարերով նախատեսություն մգազմել եւ բացատրել, որովհետեւ զգացումն է, որ
չի փաստադրվիր, չի գա, փառ չունի։ Բայց երազի բեսեր առաջին երկին նման, որ երազ երկով մենք սկսանք համերգը։ Այսինքն գմդածես իրական դիղի ունենա, որ ասում ենք գրնալալ երազը, գրնալալ շատ դարբեր սկացումներ ունեցած եմ այդ համերգի ընթացքին, ամեն մեկ երկը դարբեր սկացում եւ նորմալ է որ այսինքն առաջին համերգն է քիչ մնալ լարված լամեգը ընդհանրապես շատ լարված չէի, բայց գիշեմ այդ երբ որ կուլիսի ետևն էինք եւ օրկեստրը մտավ, նվագողները նստան, իրենք առաջին tuning կսեն, առաջին նոթաները իրարու սինկրոնայզ գնեն, որ բոլորը նույն ցևով այդ բանի վրա լինեն, նոթի վրա գլարեն իրենց բաները։ Այդ սեկոնդին որ իմ մեջս քիչ մասանք վախ մտավ, հաճելի վախ մնա անշուշտ, որ այո, ամեն ինչ իրական է եւ վարյաններ վերջ ամեն ինչ վիդեսկսի շատ ուրախ հբարտ վարյաններ ունեցա ուրախ եմ շատ որ սկիզբը իրականության մեջ փանգար գասկած կար որ 1000 հոգի գուքա չիկար դերևս վերի գիտեք Դեմիրճյանի սրահը համերգային համալիրն է այո երկու հարգ է 1000 գպավ է մոտավորապես so սկիզբը այնպես մտավորված ենք որ երևի վարը գլեցվի բայց վերը դժվար բայց հետո հասկացանք որ ինչքան գարոդը գա ինչքան բահանջ կգա այսպիսի համերգներու եւ իրականության մեջ ես շատ զարմացած էի որ որքան մարդիկ ներկա էին համերգին որ գիտեն երաժշտությունս պլսած էին բայց ինձ չէին գիտեր որ ես շատ լավ չէի ծանոթում մներու գապ չէի սիրել չեմ սիրել շատ երևալ շատ կովել ես ինձի տարիներուն տասկին միշտ բահավդած էի սոտեմկս շատ մարդ չեր գիտեր անունս չեր գիտեր համերգին անդրադարձա որ բավական մեծ ունգընթիր ունիմ բայց նոր կբացահայտեն որ ինձի ես ալ իրենց բայց դա իրականում ֆենոմենալ դեպք է որովհետեւ կատարմամբ են գտել քեզ ոչ թե քո քարոզով կամ ինչ որ մարքեթինգով որ քո դեմքով են գնացել դեպի երաժշտություն այլ երաժշտության պահանջը նույն սկզբունքով ես եմ գտել այսպես թե էսով եմ մշակել ով է հեղինակը ու այդպես փնտրտուքներով գտել եմ ստվերում այսպես կանգնած քեզ իսկ դա իսկապես որտեղ ոճը այնպեսի ոչ մնե որ նոր է նորություն է եւ մեկը որ լսե թերևս կեդա կրկրի որ արդյոք ով է հեղինակը ուրիշ կորձեր ունի չունի YouTube-ի վրա բավական նորեն լավ նամակներ ստացած եմ այսքան տարիներուն ընթացքին այնքան թրական են որ այսինքն 1001 կբադայի որ մի վատ բան մկրե այդալ գլինի ասենք թուրք թուրքական բան մկրած գլա որ իբր թե մենք իրենց երաժշտությունները կողծած ենք չգիտեմ այսպեսի անիմաստ բաներ կգրվի բայց մինչև հիմա կզարմանամ որ չեմ գիտեր ինչ է պատճառը որ ոչ մեկը նկատողությունը չի գա որ կգրե ինձ այս պահին ես կհարցնեմ կսեմ օրինակ ընկերներուս գիտեմ այո ուրախ եք լավ էր համերգը արդյունքը լավ էր բայց նաև պետք ունիմ critical բան որ գսեն քննադատական վերլուծության մտածում այո որովհետեւ ես գիտնամ ինչ են սխալները եւ հաջորդին ուղեմ մեկ հատ կար կոմենտը որ շատ մարդոս մելսեցի որ մենք պետք է բար եղանակները ավելի երկար ենք եւ 100% համաձայն եմ եւ խոստանում եմ հաջորդին ավելի որով այնպես մնա որ հազիվ մարդիկ ոգերորված ելեն պիտի բարեն արդեն ավարտում է բարը եւ շարունակում են իրենք բայց այդ ֆոլք բաժինը պետք է քիչ մի երկարել թուրքերի մասին խոսեցիր վերջերս կիսվել էիր ինչ որ տեսանյութով որտեղ ասում էին իբրև թե քո գործերը վերցրել էին եւ ներկայացնում էին իբրև թուրքական երաժշտություն ճիշտ է մի փոքր կպատմես երեք օր առաջ WhatsApp-ով link մը ստացա ընկերներիս մեկը որ
Սերուժ տեսել ես այս մեկը, ես TikTok-ալ չունեմ իրականության մեջ, լինքի վրա սեղմեցի, ուրեմն Yarxushtai վիդեոն դեղատրված է, վրան AI-ով երաժշտությունը ստեղծված են, թրքական, շատ հետո որ նայեցի այդ երաժշտության անունը, մեջտեղ եղավ որ բավականին հրճագավոր, միլիոնավոր, չգիտեմ, հարյուրավոր միլիոն ունեցող երաժշտություն մնա, բայց այդ մեկը որ TikTok-ի վրա դեղատրած են, AI-ով սարքված է, ես շատ արագ արդեն գիտեմ ցայնի որակեն, եւ փորձած են սինխրոն անել Yarxushtai վիդեոյի հետ, so մեջը զուրնայի նման կորձիկ մգա, զուրնա չէ, բայց նման է, ավելի թրքական զուրնան ասենք, մեր սոլիստը Հարութը բարևներ իրեն, որ զուրնայի նվագում օրինակ, այդ երաժշտության նաև հնչում է զուրնան, so վարի բաները որ գարտանք կոմենտները 99% հավատաց է որ իրական է եւ քրված է որ այս մեկնաբանությունը գդարած է թրքական չեմ գիտեր ինչ օրքեստրան այդպես ներկայացված է որ գտիդես եւ գհավատաս եթե չես գիտեր իսկական ինչ է բանը վիդեոյի source-ը ուրդեղենը ինչ է գհավատաս հիմա ես քանքատ ներկայացուցի TikTok-ին չեմ գիտեր ինչքանով պիտի վիդեոն դուրս գա որտեղ արդեն 3 օրվա մեջ մոտ 800,000 թիդում ունի ահրելի է կոմենտները երկար լիստ ցանկ մգա լայքերը չգիտեմ 30,000 լայք վտանգավոր է 3 օրվա մեջ ասկան թիդում հավաքել է նույնիսկ հրավերը ստացած ենք որ մենք երտանք Գերմանիայի մեջ չգիտեմ գիտեր ինչ ֆեստիվալի մասնակցենք այս օրկեստրայով բադ երասուր որ չկան արագ տարածված է իսկ հեղինակային իրավունքի ինչ որ նմանատիպ բաներով հնարավոր չէ ազդել միայն TikTok-ին դիմելուց բացի այո արդեն փաստաթուղթեր ներկայացուցի չեմ գիտեր ինչքանով շուտ պիտի պատասխանեն բայց ավելի խնդիրը որ իրենք վիդեոն օգտագործած են եթե երաժշտությունը լինի շատ ավելի արագ եւ հեշտ կարելի է լուծել հարցը բայց որ վիդեո է իմ համար նորություն է պիտի նայեմ այլևս ինչպես պետք է թիմեմ ուր պիտի թիմեմ եթե մի քանի օրվա մեջ չհաջողվեց վիդեոն դուրս բերել պիտի ստիպեմ թիմել ավելի մասնակիցներով որ իրենք միջամտեն շատ լավ մենք ովքեր որ տեսել են ամեն դեպքում report արել ենք ու կարծում եմ մարդիկ էլ մեզ դիտել լսելուց հետո եւս կմիանան այդ որովհետեւ իսկապես շատ են նման դեպքերը թե հին հայկական երաժշտության թե հիմա նաեւ արդեն քո դեպքում որ փորձում են տեղայնացնել ու դարձնել իրենց ազգայինը Հետաքրքրականն այդ է որ վիդեոյի դակ կոմենտները մեկը օրինակ գրած է Ադրբեջանի մյուզիկա, մյուսը գրած է ոչ թուրքական մյուզիկա, մյուսը գրած է ոչ քուրդական մյուզիկա։ Հոնալ արդեն իրար բան sense պատերազմը կա կոմենտներով վիդեոն ալ իրենց չէ, ուրեմն լրիվ գործված վիճակ մնա։ Իսկապես իրականում մեր մշակույթները որոշակի նմանություններ ունեն եւ գուցե այդ առիթը օգտագործելով իրենք կարողանում են շատ բան որ աբրազենք միասին ըստեղ որ այսինքն Գովգասի շրջանը շատ միան հայերը չէ որ զորնակը կորզած են միան հայերը չէ որ այո դու հայկական կհամարվի բայց շատ մտեղեր կօգտագործվի բայց այս խնդիրը միշտ կա որ ով որ մենք հողցած է ինչ եղած է դժվար է փաստել գարկմի երկերու բարակային բայց գարկմի երկերալ օրինակ Yarxushtan հստակ հայկական է նույնիսկ YouTube-ի վրա 4-5 կոմենտ ստացա որ թուրքական մյուզիկ է Ադրբեջանի մյուզիկ է եւ այլն կողծեր ենք մենք կողծեր ենք իրենց կպատասխանեն որ լավ մենք ասենք կողծեր ենք աս երաժշտությունը կգնաս ինձ մեկ հատ օրինակ մտալ Yarxushtai երաժշտությամբ նույն մեղեթին լինի եւ հասկանամ ասենք հին կորզը լավ եւ հոնգավարդի արդեն բանը որովհետեւ չի գա եւ ես շատ փնդրած եմ մեկը նույնիսկ անունը քրած էր իբր թե մենք այդ երկեն կողծած ենք այդ թուրքական անունը փնդրդուկներերի heç կապ չունի լրիվ ուրիշ երաժշտություն է ասենք եթե իրենք զուրնան եւ դհոլը եւ կոպալները գլսեն այսինքն եղավ Ադրբեջանի երաժշտություն
Գանք քո երկրորդ համերգին։ Երկրորդն ինչով էր տարբերվում առաջինից եւ այնտեղ ինչ նորություններ կային, որ առաջինում չկար։ Առաջին համերգը իմ համար երկար աշխատանք էր 6 ամիս պատրաստություն էր անգախ տարիներ երկար 6-7 տարի երաժշտությունները պատրաստելը այդ հանգրվանը անցանք բայց ուղղակի 6 ամիս գրեթե Միայն համերգի համար 6 ամիս քիշեր ցերեկ չեմ գնացած այս օրը քիշերը կմտածեմ համերգին ինչ պիտի հագվեմ մյուս օրը կմտածեմ ժողովուրդ պիտի չկա ամեն քիշեր մտածում շատ թաժան 6 ամիս մներ բայց մեկ կոմեն շատ լավ experience մներ իմ համար որը շատ բաներու մեջ ես թեր ունեի նույնիսկ poster-ը որ գա event-ին ես էի արել տեքստերը social media-ան կովաստի վիդեոն բաներ որ ասենք ընդհանրապես մարդիկ խումբ կունենան թիմ կունենան որովհետեւ այդ կորձերով սպավին այդ connection-ները խոսիլները email-ները քրեթե իմ բարդականության մեջ էր որովհետեւ առաջինն է եւ ես չունիմ այդ խումբը շատ դժվար էր առաջին պատրաստելը այդ բոլորը սա դարբերություն որ երկրորդը արդեն քրեթե պատրաստ բան ունենք պիտի իդ ներկայացնենք որովհետեւ բավականին շատ մեծ բանջ կար շատ մարդ չի գրծավ դոմս քնել այդ առաջին համերգին կամ ով որ եկավ գուցե նորեն քալ այդպիսի ասենք մտնոլորտ մնե որ գուցես չի բացնել միշտ ներկա ալալ ուրեմն երկրորդի բարակային մեկ երկ ավելցուցինք ամենավերջի երկը իշխանած բարն էր անագնգալ էր որ պրոգրամի վրա նույնիսկ չէինք թրած եւ բավական խենթ մտնոլորտ ստեղծվեցավ որ բարախումբեր շատ ներկա էին բարողներ բարախումբերը այսինքն եւ իշխանած բարը միշտ տարբեր vibe ունի այսպեսի ես շատ ներկա գտնամ տարբեր միջոցառումներու գիտեմ որ երկու կորց կա որ ամենահզորը կհնչի միշտ մեկը Գառնո Քոչարին է մյուսնալ իշխանած բարն է աս երկուքը բարդ է այո so այդ մեկ երկը նորություն էր իսկ ամենակարևոր նորությունը իմ համար որ այս անգամ ժողովուրդը կարծես անտիսադեսը եկած էր գիտնալով որ ինքը ուր գուքա ինչու գուքա եւ իրենք դիտած էին հավանաբար վիդեոները Instagram-ի վրա YouTube-ի վրա եւ արդեն գիտեին իրենց ինչ կսպասե առաջինը դարբեր էր որտեղ նորություն էր բոլորին համար իմ համարալ ես չէի գիտեր այդ քիշեր ինչպես պիտի հնչե երաժշտությունը վստահ որ փորձերուն քիչ թե շատ հասկացանք ասեմ որ ընդամենը 3 փորձով եղած է առաջին ելույթը սիմֆոնիկ բանով այդպես է բոլոր անձերը իրենց նոտաները կունենան եւ 2-3 փորձ արդեն ամեն ինչ հստակ կլա այսինքն so երկրորդ համերգը մանավանդ ադվերջի մի քանի երգերը որ սկսանգած ժողովրդային բարի եղանակները Երխուշտան եւ այլն Քոչարին ժողովրդի այդ բորալու ցայնը գարդես ֆուտբոլի տաշտ մնես եւ մեկը գոլ խփեց եւ ժողովուրդը այդպեսի բահեր կար որ շոկեր ծռերում որ ցենով ոհանը բաներ հաթաթում փորին որ գորալուց չպատրվեք որ հա երևի հաջորդին փաշանենք so այդ բահերը շատ դարբեր էր առաջինեն ինչպես որ բացառեցի լրիվ տարբեր մտնոլորտ մգար որ ես ալ շոկի մեջ էի նվագողներն ալ ժողովուրդն ալ հերախոսով բոլոր sense իրարուն ես ալ նկարում էի իրենք ալ Քոչարի ադենալ հադուկ յուրահատուկ ասենք վարկյամ մգար որ հենց որ սկսավ այդ սուրնայի բաժինը ես ժողովրդին 2 րոպե միացա հետերին բարեցի շատ իմ համար թանկագին վարյաններ էր ես գիտեմ նաև որ Երխուշտան դարձել է Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի հիմնը այո դա ինչպես տեղի ունեցավ ոնց այդ որոշմանը եկան
իրականության մեջ այս մեկը համագործակցություն մներ ուղղակի Federation-ի եւ օրկեստրի միջև եւ մեր կենտանի գդարած live գդարած Երխուշտան մի քիչ փոքրացուցինք ավելի որը հիմա պետք է կարճ լինի ասենք 40-45 վայրկյան ուրեմն այդ կորձերի որ հիմի վերածեմ ամենա ասենք ավելի առանց զուրնայի բաժինը ընդրեցինք որ ավելի օրկեստրալ ավելի բան լսվի ավելի պաշտոնագանի բես լսվի եւ այդպես եղավ ներկայացվեցավ ընդունվեցավ եւ հիմա շատ գուզեմ օրը ներկա ըլլալ եւ ես ալ վայելել այդ Եվ հուսով եմ այդ երաժշտությունը նաև կօգնի մեր ֆուտբոլի հավաքականին ավելի ոգևորիչ խաղալու։ Հուսով եմ։ Նախկինում ինչ որ այլ հիմն ունեցել են, տեղյակ չեմ, թե նոր են որոշել։ Կարծեմ չեմ, չէ։ Երևի ուղղակի մեր սովորական հիմնը, հա։ Այո, Հայաստանի հիմներքներ։ Հիմա իրականում չեմ գիտեր, եթե այդ մեկը փոխարինված է կամ եթե մուտքի ադեն Երխուշտան գհնչե եւ հետո Հայաստանի հիմը գհնչե պետք է որ ներկա լինեմ եւ հասկանամ։ Շատ լավ։ Ես գիտեմ նաև որ 2009 թվականին քո առաջին այսպես մեծ մրցանակն ես ստանում Լոս Անջելեսում Armenian Music Awards-ում եւ այնտեղ ներկա էին եւ Սերժ Թանկյանը եւ Շարլ Ազնավուրը։ Այ իրենցից ինչ որ կարծիք միտք ստացել ես այդ օրը շփվելու առիթ ունեցել եք թե ոչ։ Ես այդ ցավոք այդ թվականին Ամերիկա ներկա չէի։ Ուրեմն մրցանակը ստացա, բայց այդտեղ չէի, ճշմարտաբար նախորդին ներկա էի, այդ նախորդին ես չէի շահողը, բայց իմ համար շատ հզոր լավ առիթ մներ, այսինքն որ ներկա լինեմ։ Ես անգեստ Սերժ Թանկյանի հետ շատ զրուցած եմ նամակներով եւ ինքը մի քանի տարիներ առաջ Բեյրութ համերգ ուներ եւ նորեն այդտեղ ծանոթացանք ուրեմն մեկ գուղարկե ես երկը որ ավարտեմ իրեն նամակ գուղարկեի կարծիքը գուզեի ընդհանրապես բավական թրական էր ուղղություններ ալ դված էր ինձ բայց ընդհանուր մթնոլորտը միշտ եղած է թրական որ Իսկ ինչ ուղղություններ էր տալիս հետաքրքիր օրինակ սկիզբի գործերը որ մի քանի հատ ուղարկած է իրեն բանեն առաջ Երխուշտային շատ ավելի առաջ երևի չեմ գիտեր 15-20 տարվա խոսք է օրինակ ինձ ասած էր որ պետք է ավելի նոր բան ստեղծես որ չի գա այդպիսի գործ էլեկտրոնիկա արդեն քիչ թե շատ կար ուրեմն կրնալ այդ մեկն ինձ այդ անուղակիորեն մղած է որ ես կամաց օրը այդ լրիվ նոր ոճին անցնիմ Իսկ Շարլ Ազնավուրի հետ որևէ դժբախտաբար միայն այդ չէ Իսկ Սերուժ մտավախություն ամեն դեպքում չկա ավանդական երաժշտությունը վերցնելուց էլեկտրոնայինի հետ խառնելուց հետո որ մեր ավանդականը այսուհետ կփոխվի, հա մենք ամեն դեպքում չպիտի մի փոքր այսպես գուշությամբ մոտենանք, քանի որ դարեր շարունակ սովորենք այս տեսակի երաժշտության եւ շատ հաճախ վերամշակված տարբերակները շատ հաջող լինելու, շատ սիրված լինելու արդյունքում ավելի են տարածվում, քան այն բնօրինակը, որը պետք է իմանայինք։ Այո, հիմա էլեկտրոնիկ ցայներով ընելը շատ ավելի դարբեր է քան թե հիմա ինչ որ հիմա գնեմ։ So այդ էլեկտրոնիկ ցայները այդ ավելի քիչ լուրջություն դպավորություն եւ լրջություն իմ համար իմ կարծիքով ավելի քիչ լուրջ է քան թե այդ օրքեստրալ ցևով ներկայացնելը լրիվ դարբեր level եղավ երբ որ օրքեստրը գնվակեկան ասենք միան էլեկտրոնիկ ցայներով հավաքված կորձ մնե հիմա գրնալ անալ կարևոր է դարբեր լրիվ դարբեր լսարան ունին ամեն մեկը բայց էլեկտրոնիկ բարակային ընդհանրապես շատ արագ, շատ հեշտ կարելի խանգարել այդ կորձը
որովհետև ընդհանրապես էլեկտրոնիկի բարակային հատվածը կվերցնեն երկին, օրինակ Երխուշտայի այդ մեկ բաժինը կվերցնեն եւ ինքը ալ 5% 10% կներկայացնեն երաժշտության։ Մնացածը բոլոր էլեկտրոնիկ ցայներ են։ Ես հիմա չեմ դադարել չէ, այսինքն որ լավ չէ, բարձրապես կբացատրեմ որ լրիվ դարբեր մոդեցումն է։ Ավելի երիտասարդությունը կներկրավի, կարող է ֆեստիվալներ ու գնաց նվագել եւ այլն, տարածես հայկական երաժշտությունը, բայց ավելի իմ կարծիքով ավելի քիչ լրջություն ունի։ Իսկ ինչ որ հիմա կփորձեմ անել նորություն եւ այլն, որ ես գրծածի շատ բահբանեմ այդ փուն դարբերակը երկին, ինչպես որ ներկայացված է, կրնալը քիչ մգարույցը փոխեմ, բայց մեղեթին նույնը կմնա եւ քրեթե ամբողջությամբ կներկայացվի, իսկ ես վրան կհիմնվեմ, այսինքն ինքը հիմնականը կլա այդ կորզը, օրինակ Երխուշտան եթե լսեք կամ չալմտանգեն, ով որ լսե, պիտի հասկանա, որ ես բահբանած եմ, նույնիսկ զորից ունեցա մուսալերցիներու հետ, լսած են եւ շատ ուրախ են, որ հետաքրքիր կլինի իրենց ներկայացած եմ այդ երաժշտությունը, ես անգեղ շատ զարմացա, որ ասավ այդ անձը, որ օրիջինալին շունչը հոգին ամեն ինչը բահած է ասավ, որև գիտես շատ կրնա քննադատական բան ունենան, շատ sensitive բան է, այս մանավանդ իրենց համար մուսալերի երաժշտությունները իրենց համար շատ սուրբ գործեր են։ Զարմացա, որ այդ խոսքը լսեցի, որ ասին որ քու արած գործը ամենա հաճողն է, ամենա մոդն է օրիջինալին։ Շատ մարդիկ փորձած են վերամշակել, ասենք, բայց փամ մգա որ խանգարած է, թերևս թմփուգն է, թերևս օրինակ մեջ օգտագործված է դհոլ, որպես չէ դհոլ օգտագործվի։ Ես անուղղակիորեն այդ կորձը ուշադիր եղած եմ, կրնալ շատ լսած եմ եւ փորձած եմ հարգել այդ բանը original version-ը եւ այդ կորձը ստացած եմ, բավական իմ համար բադիվ մներ այդ խոսքը լսելը։ Իսկ հիմա ինչ նոր գործերի վրա ես աշխատում։ Ինչ նորություններ սպասենք։ Այսօր իշխանած բարը քրեթե ավարտեցի, երկար ամիսները վրան կաշխատեի։ Այս կորձը մենք ինչպես որ ասին ներկայացինք առաջին անգամ Symphonic Folk համերգին, երկրորդ համերգին եւ բավական մթնոլորտ ստեղծվեցա, որ վիդեոները որ դիտեմ դժվար որ հավատամ, որ ինչ կգադարվի քոր այդտեղ։ Եվ վստահ որ շատ մարդ գրեց ինձ որ երբ պիտի այդ երգը պատրաստ լինի YouTube-ի վրա կամ Spotify-ի վրա, որ կրնան ունենտրել։ Դա վերջապես հիմա գրեթե ավարտած վիճակի մեջ է, վերջին այդ աղը եւ բիբերը մնաց որ ասենք քիչ մը ավելի քեղեցկացնեմ, բայց հիմա այդ կորձը գա։ Ուրիշ հետաքրական կորձ մնա որ գրեթե ավարտած եմ, Սուրբ Կարապետ եկեղեցի նվիրված կորձ մնա, որ Instagram-ի վրա իմ ընկերներս առաջարկը ստացա, որ այդ կորձը ասենք իմ ցևոս ներկայացնեմ։ Առաջին վարյանին որ լսեցի, արդեն վերջ, այս կորձը պետք է ես աշխատիմ։ Նույն գիշերը արդեն նստա աշխատեցա։ Ամիսներ եղավ իրականության մեջ, բայց որովհետև համերգը գար քիչ մը սպառված էի, այդ մեկն ալ պիտի քրեթե ավարտեմ։ Շատ հետաքրական են կորձերը, որովհետև իրենք իրականության մեջ շատ բարձ մեղեթիներ են։ Նույն բանին գուքամ սկիզբը որ Hans Zimmer-ի այդ time երաժշտությունը որ շատ կարճ, շատ բարձ մեղեթի մնա եւ կգրգնվի։ Բայց գրգնության մեջ իր անուշությունը կա, որովհետև ունենք մենք թեման օրինակ, բայց այդ թեման միշտ զարգացման մեջ է։ Կսկսի շատ մաքուր ֆոլքի պես դուք շվի այդ վիճակով, քիչ մը ճուտակները օրինակ, հետո կամած կորզիկները գավելնան կամ կփոխվին, մեմնալ կտեսնես որ եղավ cinematic ֆիլմի նման soundtrack, այդ թմբուկները հզոր, այդ քիչ մը rock գիտար, շատ ասենք պատմությունի նման է ինքը որ լսեք, ադալ հույսով եմ աստեղեն 2-3 շաբաթ պատրաստ կլինի արդեն։
Իսկ նոր համերգին երբ սպասենք։ Մենք արդեն հայտարարած ենք հուլիս 11-ի Գողբ ֆեստիվալի Վարդավառ ֆեստիվալին մենք երրորդ սիմֆոնիկ ֆոլք համերգը արդեն տեղի պիտի ունենա շատ ուրախ եմ որովհետև այս անգամ Երևանեն դուրս պիտի ելնենք եւ լրիվ նոր միջավայր մնե փածոտիա է նոր տեսակի նոր ունգընթիր պիտի ունենանք ես վստահ եմ որ Երևանեն Ով համոզգացել է բնականաբար կգա Արդեն շատերը գրել են որ մենք գալիս ենք բայց հետաքրքրական է որ քյուրի այդ մարզերու ընդհանուր այդ ժողովուրդն ալ լսե իրենց ալ ներկայացնենք հետաքրքրած եմ իրենց բանը ինչպես պիտի լա իրենց ֆիդբեքը Ես մի անգամ առիթ ունեցել եմ բնության մեջ դուք նախ էլեկտրոնային երաժշտության համադրությամբ կատարում լսելու կենթանի ու շատ ազդեցիկ էր Զորաց քարերում Հայկ Կարոյի երաժշտագետ կար իր կատարումներ ու երբեք չէի մտածի որ այդ երաժշտությունը տանը կլսեմ կամ առհասարակ Զորաց քարերում Սյունիքում այդ քամու մեջ այդ մայրամուտին լրիվ այլ համադրություններ այնպես որ վստահ եմ որ կողբում էլ այդ մթնոլորտով մեկ այլ ֆանտաստիկ օր է սպասվելու հա շատ ուրախ եմ եւ կսպասեմ այդ վարիանները համերգի ընթացքին եւ համերգեն հետո որ ինչպիսի ակնկալություն պիտի ունենա այդ համերգը հատկապես որ Վարդավառ է լինելու արդեն պատկերացնում եմ պես դույլերով ջրերով հույսով եմ օրկեստրի վրա չենալի Ձերուս մեր զրույցի ընթացքում նաև ասացիր, որ սիրում ես անպայման դժվար բաներ անել։ Ինչու։ Որը ես սովորություն ունիմ կամ մեջս բամ ունիմ, որ ինչ որ ամեն մարդ գնե, ես ուզում ուրիշը անել, ուրիշ ուղղություն բռնել։ Ընդհանրապես կյանքի մեջ ադանգ եմ, օրինակ եթե տրենդը լինի եւ ամեն մարդ այդ տրենդը գնե, ես միշտ կփորձեմ կողմ քաշվի կամ ուրիշ բան անել։ Պատճառով որ ուղակի դա արդեն անում են, այլ բան պետք է մտածել, թե ուղակի չես ուզում նույնացվել այդ անով։ Երկուքը տարբերվող բան միշտ կսիրեմ ստեղծել։ Բանը որ չի գա գոյություն չունի կամ գա եւ լավ չէ, ես իմ ձևովս ներկայացնեմ ավելի լավը։ Դժվարը իրականում չեմ մտածել հիմա նոր առաջին անգամն է աս հարցում ինձ կդրվի որ ինչու է աս դժվար բանը երևի կսիրեմ ես ինձ չարչարել բայց այդ challenge-ն է որ կսիրեմ որ թուն քեզի փաստես որ կրնաս ամենադժվար գեդին հասնել եթե ուզես մարդ եթե բանը ուզե եւ միտքը տնե աշխատի քիշեր ցերեկ թեգուս տարիներ կրնա եւ այդ դժվար ճանապարհները կրսար հաղթահարել մեկը ինչ որ ուզե այդ ճանապարհին հասնին կհասնի ես ալ այդ բանով 5-6 տարի 7 տարի աշխատած եմ այս համերգի ծրագրին վրա դժվարությունները ահռելի շատ էին մանավանդ ֆինանսական կողմը մանավանդ այդքան երկ մշակելը ամեն մեկ երկ կրնա ամիսներ շարունակ կորս բանջել որև նաև ես ունիմ իմ կյանքիս այդ կորձը ինչպես որ ասի ես նաև website-ներով զբաղվեմ օրվա 70% ժամանակս կդրամատրեմ կորձիս ուրեմն ունիմ այդ 30-40% կյանքիս մեջ որ հազիվ կրնամ երաժշտության դրամատրել հուսամ որ մի քիչ ավելի երաժշտությունը գիշխի կյանքից հիմա վերջերս այդ բանը կփորձեմ անել որ ավելի արագ երգեր կրնամ մեջտեղ բերել շատ կարևոր է բայց հա երևի կսիրեմ այդ challenge-ը որ ինչպես որ ասի դժվարին երթալ որովհետև թյուրինը ամեն մարդ կրնա անել եթե բոլորը ամեն թյուրին բաներ անեն համ հոտ չի մնար կյանքի մեջ ադորամար պետք է միշտ իմ գարձիկով almost impossible բաներու մեջ նետվինք որ եւ օրմնա տեսնենք որ չէ կարելի է անհնարին է հնարավոր կդառնա հուսով եմ իսկապես օր կգա որ ամբողջությամբ կզբաղվես երաժշտությամբ հիշեցի փոքր տարիքում երբ սիրելի գրող էի բացահայտում ու բարձում էր մի 3-4 ստեղծագործություն ունի ու վերջ
Ես նստում տխրում էի, ասում էի, ես մարդ այդքան ապրել է, ինչի՞ չի դրել շատ բաներ գրել, ես իրեն հավանել եմ, հիմա այլ գործ չկա, որ կարդամ։ Հետո պարզվում էր, որ ինչ որ ֆինանսական հարցերի պատճառով ընտանիք պահելու հարցերով հաշվապահ է մեկը աշխատել, մեկը չգիտեմ, այս կողմ են կողմ, ու այդ իրականությունն իմ համար անհասկանալի էր որպես ընթերցող։ Ու երբ ես սկսեցի գրել ու գրականությունից հեռանալ, ես նաև գրում եմ, ու աշխատանքային զբաղվածությունը քեզ քո ստեղծագործական գործընթացից կտրում է ու այդ չափաբաժինները փոխվում են, հասկացա թե ինչու են այն ժամանակ իմ դժգոհությունը չէր արդարանում եւ ինչի են մարդիկ մի քանի գործ ունենում, բայց շատ կուզեմ որ գա օր, որ դու հակառակը անես ու այն 10-20% գնա կայքեջերի պատրաստմանը, գուցե անգամ դրա կարիքը չլինի, որովհետեւ այն ինչ որ անում ես եթե այդ 30%-ն օգտագործելով է, ես պատկերացնում եմ 100-ի դեպքում ինչ պիտի լինի։ Դժվար է իրականության մեջ, բայց ես վստահ եմ, որ օրը գուքա, որ եթե 100% չէ, բայց հագարակ բալանսը լինի, ավելի երաշխությամբ սպավիմ։ Դժվար է հավատալ ըստ դերևս, բայց երաշխությամբ միջև հիմա ես այսինքն աբրուստից բան չէ, հագարակը ես երաշխամ վրա գումար կծախսեմ, քան թե շահեմ։ Ավելի նվիրական գործ է հիմա գույմա ինչ որ գնեմ, ամեն մեկ երգը, ամեն մեկ համերգը բավականին ֆինանսական ներդրում կբահանջի, թե ժամանակով, թե նույնիսկ ֆինանսական եւ բայց հա հույսով եմ որ քոնե քիչ ավելի այդ բանը գուղեմ վստահ եմ ծևերը գա ես միան պետք է աշխատեմ այդ ծևերը գտնելու դիրաբեդելու որովհետեւ կարողանամ ինչ երգեր խմբեր խորհուրդ կտաս լսեն մեզ դիտող լսողները քիչ առաջ որ ասի Թոմաս Բերգերսոն կամ եթե Google-ի վրա փնտրեք Two Steps from Hell շատ իրենք inspiring music կսեն ոգե ներշնչող եւ այլն որ լսեք կարծեմ ուրիշ աշխարհի մեջ կգտնվեք ես մի քանի գործ մեր զրույցից առաջ լսել էի այդպես որոնումներով իսկապես շատ լավն էին ու ես չգիտեի իրենց մասին հա այսպես է լրիվ դարբեր աշխարհ գտանի քեզի կարծես ասենք կարծես քակատնագետին հասար որ լսես այդ կորձերը նաև եթե հենց իմերին կորձերն ծանոթ չեք անպայման պետք է հոնե իր time լսեք ժամանակը իմ համար ամենա երկու հզոր իբր ներշնչող այս երկու երաժիշտներն են շատ բաներ կան անշուշտ հայկականը իր դեղ ունի ադիգա բան չէ խոսելիք բան չէ արդեն բայց այս երկուքը ես անպայման գսեմ որ ունենտրեք Շատ լավ իսկ հասցնում ես կարդալ գրքեր ավելի գսիրեմ documentary scientific բաներ կարդալ քան թե պատմություններ այդ չքնամորնակ դիեզերքի մասին այսպիսի նյութեր շատ կհետաքրքրեին ինձ որ իբր քիրք կարդամ այդտեղից ինչ որ բաներ կան որ կարող ես խորհուրդ տալ չէ ավելի ասենք ժուրնալներ մագազիններ ավելի կկարդամ այդ scientific բաներով վերջերս ավելի տեսողական YouTube-ի վրա ավելի այդ նյութերը կփորձեմ կամ ասենք վավերագրական կհետաքրքրի ինձ մարդու կյանքը պատմությունը այսպիսի բաներ ավելի քան թե նովելներ կամ բայց վստահ որնակ գրաֆի խենթ օրինակ շատ կսիրեմ այդ քիրքը ֆիլմերից էլ մի քիչ խոսենք ու կամ փոփենք սիրելի ֆիլմեր սերիալներ ֆիլմ իմ համար Lord of the Rings եւ The Hobbit այս երկուքը շատ ասենք ինձ ուրիշ աշխարհ կտանին եւ շատ կսիրեմ այդ մեկը իբր ֆիլմ իբր series Game of Thrones-ը շատ կսիրեմ եթե նկատեցիք ամենն ասենք երաժշտություններն ալ կապված են որև այս երկու ֆիլմի երաժշտությունները այդ ոճն է որ ես կսիրեմ այս թեմայի մեջ
ֆիլմեր ավելի կսիրեմ ընդհանրապես դիտել։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը տամ։ Կա մի բան, որ հիմա կուզեք ասել մարդկանց, ոչ թե երաժշտությամբ, այլ հենց ձեր խոսքով։ Գուզեի ասել, որ միշտ մտածեցեք դուք ինչպես կրնաք ձեր հայրենիքին օգտակար դառնալ, ինչ ձևով։ Գիտեմ, որ այս մեկը հրճակավոր խոսք մնե, բայց իմ կյանքի ասանք ամենակարևոր բաներն է, գետերն է, որ դու միշտ հայրենիքի թփամ մդուր, մի սպասեր հայրենիքդ քեզի ովևէ մեկ բանդա ավելի առաջ դու շարժիր։ Եվ նաև եթե կյանքիդ մեջ բամ ունիս կուզես անել տարիներ պետք է բայկարիս եւ բամը չկա որ թյուրին հեշտ կլինի մեկը եթե շուն շատ տաղանդավոր օրինակ պիանիստ մնես դաշնակահար ես շատ կրնալ աշխարհի թոփերն ես ամենալավերն ես չի բավերա դիգա այսինքն տաղանդը չի բավեր մեկը քեզի քալո պիտի չսե դու շատ լավն ես եւ ես քեզի պիտի դե հասցնեմ այսքան գումար, այսքան համերգ, ասի ադի միան կեթուն փայլիր։ Ասմեկը պիտի չի բադայի։ Դու քո վրա պիտի աշխատես, ցուն ծևերը պիտի գտնաս, ճանապարհները գտնաս, երկար դժվար ճանապարհներ, որ այդ կոնե սկսես այդ ուղղությամբ։ Ես ալ շատ երկար ճանապարհ ունեմ, դեռ միան սկիզբն է ասմեկը, բայց արդեն այդ նկարները կան, որ ծովի վերը սարույցը գա եւ վարը երկար այսպեսի իր շարունակությունը գա որ մարդիկ չեն տեսներ այն աշխատանքը որ դրա աշխատանքները չարչարանքները դժվարությունները մեկը չի տեսներ միան գտեսներ ունակ օ ինչ լավ համերգ էր բայց կողքին ինչքան դժվարություններ կա որ կրնալ միան ընտանիքս եւ մոտիկ ընկերներս գիտեն բայց աս մեկը միան սկիզբն է գալու վերջում ունենք փոքրիկ խաղ կուզեմ դրանով ամփոփենք 3 փաստ ասա քո մասին 3-ն էլ տարօրինակ անհավանական եւ մեզ դիտող լսողները արդեն մեր զրույցից հետո թող փորձեն գուշակել որներ կեղծ պատմությունը կեղծ փաստը 3 փաստ 2-ը ճիշտ մեկը կեղծ 3 փաստ առաջինը ես 39 տարեկան եմ լավ Երկրորդը ամենասիրած ուտելիքս մարգարիտա պիցցան է Երրորդը ես rap music շատ կընտրեմ hip hop rap շատ լավ դե մեզ դիտող լսողները թող տանջվեն մենք էլ գնանք կադրից դուրս հատվածը նկարելու հատկապես առաջին մտքի հետ կապված ուզում զարմանքս արտահայտել շնորհակալ եմ Սերուժ շնորհակալ եմ ձեզի